Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության աշխատողների արմիութենական կազմակերպության նախաձեռնությամբ արտակարգ իրավիճակների նախարարության համայնքի բոլոր ստորաբաժանումների, ինչպես նաև մարզային փրկարական վարչությունների աշխատակիցների երեխաների համար այս տարի առաջին անգամ կազմակերպվեց արտակարգ իրավիճակների նախարարության մանկական ճամբար ծրագիրը։ Ավելի քան 130 երեխա օգոստոսի 1-ից 10-ը ամառային հետաքրքիր և հագեցած հանգիստ անցկացրեց Լոռու մարզի Գուգարք ճամբարում։ Այս տարի նշվում է ճամբարի 55-ամյակը, որը և նախատեսել էր գուգարքցիների համար բազմազան հետաքրքիր միջոցառումների և ծրագրերի իրագործում։ Այստեղ կազմակերպվեցին ուսուցողական և ճանաչողական դասընթացներ։ Արտակարգ իրավիճակների նախարարության համակարգի աշխատողների արմիութենական կազմակերպության նախագահ Լյուդմիլա Մելիքյանը նշեց, որ ծրագիրն ունի երկու նպատակ։ Առաջինը, որ փորձեցինք 10-ից 15 տարեկան 130 երեխաների հանգիստը կազմակերպել, 10-օրյա հանգիստը կազմակերպել ճամբարում, և երկրորդ հերթին համակարգի աշխատողների երեխաները ծանոթացան մեկը մյուսի հետ, և արդեն համակարգի ներսում նույնպես ստեղծվեցին այդպես բարեկամական ընկերական հարաբերություններ։ Գուգարք ճամբարում հանգիստ անցկացվեց 3 հերթափոխով տարբեր հաստատությունների երեխաների համար։ 7-ից 14 տարեկան ըստ դասարանների տարիքի ջոկատները կազմավորվել են ԱԻՄ-ի երեխաների բարձր դասարանցիների թիվը ավելի շատ է։ Օգոստոսի 28-ին Գուգարք ճամբարը կփակի իր դռները հաջորդ տարի կրկին ճամբարականներին գրկաբաց ընդունելու պայմանով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Փամբակ։